Ինչ է PR-ը։ PR-ը հենց կոնկրետ մասնագիտություն է, որի դեպ նաև ես համարվում եմ որպես PR բլոգեր։ PR-ը կարող է անդրադառնալ թե անհատին, թե գործունեությանը, բայց միշտ անդրադառնալը պետք է շատ քաջ ծանոթ լինի տվյալ անհատի կամ գործունեության մասին եւ կարևորը դրան հաջորդում է հոգեբանական մոտիվացիա։ Եթե դուք չունեք հոգեբանական մոտիվացիա, կարծում եմ շատ-շատ խնդիրներին կարող եք բախվել։ Ինչպես նշել էի, PR-ը ունի իր տարանջատումը գովազդից։ PR-ի դեպքում տվյալ անհատի կամ գործունեությունը ներկայացնելու համար մենք հնարավոր է նաև բախվենք սև PR-ի։ Դա գալիս է արդեն ոչ ճիշտ ներկայացնելու եւ ոչ լիարժեք տեղեկատվությունը ունենալու տվյալ գործից կամ անհատից։ Շատ հայտնիներ երբեմն փորձում են կատարել սև PR։ Իհարկե սև PR-ը պահանջում է ռիսկեր, բայց նաև որոշակի ունի իր դրական կողմերն։ Տեղեկացնեմ, որ PR-ը առաջին անգամ ստեղծվել է 1912 թվականին, իսկ PR-ով զբաղվող մարդիկ նախ եւ առաջ պետք է յուրացնեն ճիշտ գաղափարը, որը որ համարվում է մասնագիտություն։ Իսկ եթե դուք ցանկություն ունեք սովորելու PR մասնագիտությունը, ապա կարող եք կրկին անգամ, ինչպես ես ասել եմ, միանում եք մեր Netex Corporation-ի էջերին, Facebook-յան եւ Instagram-յան եւ դասընթացների համար գրանցվում։